Այսօր պիտի խոսենք զորավոր զենքի մասին։ Զենքի մասին, որ ինքը գրնա բարդության մատնել ճշտամին, բայց միևնույն է դեն գրնա քեզի վնասացնել, եթե դու շիտակ չի կորզածես։ Շնորհակալ եմ քո զոհի համար, քո ամբիտ զոհի համար, հայր։ Քո քառնուկի համար իմ Աստված, քո միածին որդի համար, որ այն զոհով իմ Աստված ճամփա բացիր դեպի երկինք իմ Աստված։ Բոլորս արժանի ենք, որ գործվինք, բայց դու ճամփա բացիր իմ Աստված։ Քո ցերկդ երկընց ուսիր մեր Աստված։ Բոլորս արժանի ենք, որ այրինք, որովհետև քո խոսքդ կսե, ոչ մեկ արդար չի մնաց, ամենալ մեղ կորտեցին, բայց դու այնքան սիրեցիր այս աշխարը, որ քո միածին որդի տվիր, որան որ իրեն հավատա չի գործվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Թող փառավորվի քո միածին որդի այստեղ, քո ամբիծ զոհդ, որ իր արյունով մեզի համար ճամփա բացավ դեպի երկինք, հալելույա։ Թող մեծարվի այստեղ միայն Հիսուսը եւ Հիսուս անունը, ինչպես խաչին վրա ամեն գավանքները կդրեց, ամեն գավանքները խոնարհվեցան, ամեն շղթաները կդրվեցան, այսօր Հիսուսը ինչպես երեք, նույնպես այսօր այստեղ է, որ ամեն գավանքներ, ամեն հիվանդություններ, ամեն ով որ գործված է, որ Հիսուսը կա եւ ասե, ես եկա, որ քեզի բրգեմ խավարեմ, հալելույա։ Ով արդեն Հիսուս, Հիսուսը հարություն արավ, հալելույա։ Զորություն դա ոչ մեկ իշխանություն չունի, որովհետև Հիսուս անունը ամեն անուն է վեր է։ Եվ այստեղ Հիսուս անունը կբարավորենք մենք։ Բոլոր կամատին շախչախելու և կոտրելու։ Հալելույա Տեր։ Բոլոր կամատին շախչախելու և կոտրելու։ Հալելույա։ Փառք քեզ ամենակարող Աստված։ Արդեն ժամանակը հասել է, հայր, որ քո ճշմարիտ եկեղեցիդ քեզի երկրպագի հոգիով եւ ճշմարտությունով, որովհետեւ դու նայր արժանի ես եւ դու այնպես կհավնիս, որ քեզի երկրպագովը, որ երկրպագի հոգիով եւ ճշմարտությունով, հայր, մենք կխոնարհենք քո արջը եւ գսենք, դու բարձրացիր։ Այսօր այն օրն է, որ դու ստեղծեցիր իմ Աստված։ Եվ այսօր դու ունիս խոսք ամեն մեկուն կյանքին համար։ Այսօր դու ունիս ելք ամեն մեկուն կյանքին համար։ Այսօր դու ունիս հույս ամեն ուսադի համար։ Այսօր դու ունիս ճամփա ամենով, որ կգարձե, որ իր համար ճամփա չի մնաց։ Որովհետև մեր Աստված հույսի Աստված է։ Որովհետև մեր Աստված ամենակարող Աստվածն է։ Երկինքն ու երկիրը ստեղծող Աստված, որ ինչ որն ես քեզի, ինչ գնես կորսող չի գա, դու գսես ես եմ, քո խոսքդ գսես եւ քո խոսքդ Հավիդյանը Սավիդենից կմնա, երկինքի եւ երկիրը կանցնի, բայց Հիսուս մեր Աստված քո խոսքդ կմնա, Հավիդյան, հալելույա, ամեն։ Եկեք ծափարենք մեր Աստծո, որովհետեւ մեր Աստված արժանի է, մեր բրգիչը արժանի է, մեր բարի Հիսուսը արժանի է, ամեն։ Խաչին վրա խայտարագեց սատանային, այսօր Հիսուսը նույնն է։ Եվ այսօր այն օրն է, որ նորեն խայտարագել է սատանան քո կյանքիդ մեջ, եւ Հիսուսը կա եւ թակավոր է նոր ձևով։ Ամեն, հալելույա, Աստված օրհնեց ձեզի։ Ով ուրախ է այս առիթին համար, նոր առիթին համար, Փառք Հիսուսին այսօրվա համար, հալելույա։ Սրդանց Covid-ի տվամասը։ Եվ ասիաս, եվ դարձիր նայիր, ասանք, սրդանցս է, լավ որ գաս։ Գիտեք, լավ է, չէ,
իրար գործընծնել են վեր չէ հիմա որ իրար հետ ենք արժեքնից գիտնանք ամեն լավ որ գաք հալելույա աստծո սերը այստեղ է վարք Հիսուսին Երկարը սպասված օր էր ինձ համար ինչու ավելի ոչ թե օրը այլ այդ խոսքը որ այսօր պիտի խոսեմ որովհետև Շադոնց ստացած է այս խոսքը, բայց մեկ կոմեր, այսօր այն օրն է, որ խոսինք։ Եվ ես շատ լուրջ սպասումով եմ դերոճմե, որովհետև ես գիտեմ շատ լուրջ բաներ պիտի փոխվի ամեն մեկուս կյանքի մեջ։ Ամեն։ Եթե հավատաս, այս խոսքերը կգադարվին կյանքի մեջ։ Եկեք սկսենք այսօրվա խոսքը։ Ուրեմն, Եփեսացի 6:12. Վասնզի մեր պատերազմը արյունի ու մարմնի հետ չէ, Հավա իշխանություններու ու պետություններու հետ եւ այս խավար աշխարհին իշխաններուն հետ, երկնավորներուն մեջ եղող չար ոգիներուն հետ։ Աստծո խոսքը հստակ գսե, որ մեր պատերազմը գսե մարմնի եւ արյունի դեմ չէ գսե, այսինքն մարդոս դեմ չէ։ Մեր պատերազմը գսե այն երկնավորների հետ է, այն չար ոգիներուն հետ է մեր պատերազմը։ Որովհետեւ մենք ունենք թշնամի եւ մեր թշնամին սատանան է։ Որտեւ ամեն չար բանի հետև, ամեն խրովության հետև, ամեն բնակավարներու մեջ, ընտանիքներու մեջ, երկիրներու մեջ, ասկերուն մեջ, ուր գուզեք ասեք, ամեն խրովություն, ամեն բիղծ բաներ, ամեն ինչ որ գսեք չար, յետևը գեցած է չար ոգիներ։ Եվ Աստծո խոսքը գսե մեր պատերազմը մարմնի եւ արյունի դեմ չէ, այլ չար ոգիներուն դեմ։ Եվ այսօր այն թշնամին քու թշնամին է։ Գիտեմ բոլորդ գիտեիք ասի, բայց գուզեմ հիշեցնել այսօրվա խոսքը լուրջ բաներ գսեք եզի։ Դու ունիս թշնամի։ Քու թշնամին մարդը չէ։ Քու թշնամին այն չար ոգիներն են։ Ինչու՞ շեշտեցի, գիտեք, որովհետև մենք ասի մորնալով շատ անգամ մենք մեզի կվնասենք։ Ուրեմն սիրելիներ, ունենք թշնամի եւ այդ թշնամի անունը սատանա է։ Ուրիշ դեղ Աստծո խոսքի մեջ գսե Հիսուսը, Հովհաննես 10:10, Հովհաննես 10:10 համարը։ Քողը ուրիշ բանի համար չի կար, այլ միայն քողնալու եւ սպանելու ու գործընծնելու համար։ Ես եկա, որ կյանք ունենան եւ ալ ավելի։ Գիտեք, դուն չես կրնար անդարբեր գտնվիլ աս խոսքերու հետ, որովհետև քողը քողնալու գուկա, սպանելու գուկա, գործընծնելու գուկա քեզի, դուն չես կրնար անդարբեր լալ աս ամեն ինչի հետ, քեզի քու ընտանիքը, քու շրջապատը, քու ասկը, քու երգիրը, քու երգրի կառավարությունը։ Ադորամար դուն պետք է լուրջ վերաբերիս աս ամեն ինչին հետ, որովհետև ասե հետս անցամ ինձի կվերաբերի։ Օրինակ, եթե հիմա լսեք, ասինք շրջանի մեջ, դունի մեջ կողմը դեր է, մեկում մերցուսած է, եւ հետո գործընծուսեր է, գլսեք, գնեղվիս, սիրդը կիչմը գնեղանա, բայց դուրին անցնի կեզի համար, բայց անցամ կեզի վերաբերի աս խոսքը, դոր համար գշեշտեմ, որ դուն անդարբեր չանցնիս, ինչ որ դեղմը, ինչ որ մեկում համար չէ խոսքը, անցամ կեզի համար, եւ այսօր այդ երկերը, որ երկեցինք շատ դիպուկ էր, գաբանքները, այն սատանայի ամեն գարուցած բաները ձեր ընտանիքներում է, ձեր ցանկերու մեջ, ձեր շրջապատի մեջ, այդ ամեն ինչ, որ սատանան եկեր է քողնալու, սպանելու եւ գործընծնելու, ես այսօր գավադամ ամեն ինչ նույնը չի մնար։ Այսօրվա խոսքին վերնախիրը, բարդության մատնե թշնամին, քիչ մը սուրբ ճղայնությունով եմ այսօր, թշնամին դեմ, ձեզի շատ կսիրեմ, որտեվ աս ամենը հեքիաթ չէ ժողովուրդ։ Գիտեք, սատանայի նպատակը, նպատակներ են քերակույնը ասեմ, որ ինքը չուզեր, որ մարդիկ գիտնան ինքը իրական է։ Եվ դուք հանդիպած եք մարդոտ, չէ, որ գսեն ինչ հեքիաթ մը կպատմես, ինչ սատանա, ինչ… Սատանայի նպատակն է, քերակույն նպատակն է, նպատակներն մեկն է, որ ինքը չուզեր, որ մարդիկ գիտնան, որ ինքը իրական է, ինքը իրական կգործե, ինքը իրական գուզե կյանքեր կողնալ, ընտանիքներ ապրել,
ընկերներ կողնալ, հաջողություն կողնալ, խաղաղություն կողնալ եւ սփանել եւ գործընծնել ինքը իրական է։ Բայց մեր Աստված ավելի իրական է։ Ամեն։ Ադորամարտուն չես կնար անդարբեր գտնվել աս ամեն ինչն անտեպ եւ այսօրվա խոսքին անտեպ բնավ չես կնար անդարբեր գտնվել։ Խոսքին վերնակիրն է բարդության մատն է դշնամին։ Ովևէ մեկը չի գահոս, որ ինքը իր թուրը գփանա, իր դունին թուրը գփանա, իր ցանկին թուրը գփանա, մեկում որուն անունն է քող, սպանող, գործընծնող։ Դու չես ներ։ Ադորամար այսօր պետք է վերցնես այս խոսքը։ Բարդության մատն է դշնամին։ Ինչպես բարդության մատն է դշնամին, ուզես գիտնալ։ Ինչպես։ Ամեն։ Պետք է գիտնանք։ Այսօր պիտի խոսենք զորավոր զենքի մասին։ Զենքի մասին, որ ինքը գրնա բարդության մատնել դշնամին, բայց միևնույն է դեն գրնա քեզի վնասացնել, եթե դու շիտակ չի կործազես։ Գրնա մեծ վնասացնել։ Կու գյանքիտ մեջ գրնաս ունենալ շատ մեծ վնաս, եթե դու այն զենքը շիտակ չի կործազես։ Հագարակ բարակային, եթե դու շիտակ կործազես, դշնամին բարդված է կու գյանքիտ մեջ, որովհետև Աստծո խոսքը գսե։ Հիմա գնանք։ Հիմա ով գուզե գիտնալ այդ զենքը ինչ է։ Բոլորս եկեք միասին բանանք Հակոբոս 3։ Գյանքդ կուզես կոր փոխվի, որ չի ճշգոհիս վաղը։ Բան մը չի գա նույնն է ամեն ինչ։ Միտ փոխվի գյանքդ։ Լավ լսե խոսքը։ Հակոբոս 3 երրորդ գլուխ 1-5 համարները։ Ուրեմն Հակոբոս 3 1-5 համարները։ Եղբայրներս, շատ վարդապետող մի լակ, գիտնալով որ ավելի մեծ դատաստան պիտի ընդունիք։ Վասսզի ամեն կսալ շատ հանցանքներ գնենք, եթե մեկը խոսքով հանցանք չնե, անիկա գադարյալ մարտե։ Եթե մեկը խոսքով հանցանք չնե, գադարյալ մարտե։ Ով կարող է բոլոր մարմիննալ, որ կարող է բոլոր մարմիննալ սանցել։ Գիտեք թե ցիերուն բերանը սանց կծնենք, որբեսի անոնք մեզի հնազանդին ու անոնց բոլոր մարմինը կգարավարենք։ Գիտեք, չէ՞ ցիերուն ինչպես կգարավարեն։ Բերանը սանց անոնով բամը կծնեն եւ տուն ցիին վրա նստիսնե, տուն իրեն ատ բերնի սանցովը կգարավարես, ուր ուզես կդանիս ցիին։ Շարնագենք։ Չորրորդ խոսքեն։ Ահա նավերնալ որչոպ մեծ բաներ են եւ սաստիկ հովեր են կգշվին, բայց շատ փոքր ղեգով, ղեգով մը կգարավարվին, ղեգավարին գամքը, որ գողմը ուզե։ Մեծ նավերը, այդ հսկա նավերը, մեկ ղեգավար ունին։ Մեկ հոգի, որ նստած, անշուշտ է իր օգնականներն ական, բայց մեկ հոգիով ինքը կգարաշնորդի, մարդ ուր ուզե այդ նավը հուն կդանի։ Հիմա, հինգերորդ խոսքեն, այսպես էլ լեզուն, բզդիկ անտամ մնե, բայց մեծ բաներ կխոսի։ Ահա քիչ մը գրագը, որ չա բան փոցի գուդա։ Ուրեմն այդ զորավոր զենքին անունը լեզու է։ Բզդիկ անտամ է, բայց մեծ բաներ կխոսի, Աստված գսե։ Հիմա նայեք, շատ հետաքրքիր է։ Աստծո խոսքը գսե, որ մեր լեզուները մեր ցանկի ղեգն են։ Հստակ է, չէ՞։ Նավին օրինակը դվավ, այդ մեկ ղեկավարը ուր գուզե կդանի նավը։ Եվ նմանցուց լեզուն այդ մեր ցանկի ղեգին։ Եվ քիչ մ առաջ ասավ, որ այն մարդը, որ խոսքով մեղ չի կործեր, հանցանք չի խոսիր, գադարյալ մարդ է։ Կպատկերացնես գադարելության քաղտիկն է ասի։ Այդ մարդը, որ իր լեզուն բռնել գիտե։ Հետաքրական է, չէ՞, որ այդ զորավոր զենքը, որ սատանային ձունգի գրնապերել, լեզուն է։ Լեզուն եւ այդ խոսքը, որ գխոսի իր լեզուն, այսինքն։ Ոչ թե միսի գդորը, լեզուի միջոցով խոսքը, որ գխոսվի։ Չի մտածեք միսին մասին գխոսեմ, որ։ Բայց միսի գդրես, թե չես կնար խոսիլ։ Միսն ալ կարևոր է, ամեն։ Ուրեմն լեզուն ինչի կլմանի, մեր ցանկի ղեգին կլմանցնի Աստված։ Եվ ավելի փաստելու համար եկեք նայենք Արագած 18:21։ Արագած 18:21։ Նայեցեք ինչ կսե։ Մահն ու ցանկը լեզվին ձերքն են։ Վաու, այս ինչ զորավոր անդամ է։ Անոնք, որ զայն կսիրեն, անոր բդուղը գուդեն։ Շատ բարձ Աստծո խոսքը գսեք, որ ցանկը եւ մահը լեզվին ձերքն են։
Այսինքն լեզուն ունի մահվան եւ կյանքի զորություն իր ցերկը։ Ուրեմն խոսքը նման է սերմի։ Խոսքը, որ մեր փերն ընկել է, նման է սերմի։ Եթե լեզուն ունի մահվան եւ կյանքի զորություն իր ցերկերու մեջ, այսինքն այդ խոսքը, որ դու խոսես, ինչ կմտածեք, մահսելով ֆիզիկական մահի մասին կխոսի մի այլ խոսքը։ Կամ կյանքը ֆիզիկական կյանքի շատ ընտանիքներ չի կան, որ մահացած են։ Մահացած գսեպվին։ Շատ հարաբերություններ չի կան, որ մահացած են։ Շատ շրջաններ չի կան, որ մահացած են։ Բայց միևնույն է, դեն լեզուն գրնա կյանք խոսիլ։ Ուրեմն նայեցեք, խոսքը գնմանի սերմի, որ ինչ կցանես, ադիպիտ հնցես։ Այսինքն, վտանգավոր բաժինը, որ քո սխալ խոսքերովդ տուն թուրեր կպանաս, որ քողը մտնե, կողնա, սպաննե և գործընծնե քեզի։ Ահավասիկ տեսակ, լուրջ բանը, որ պատկերացնես, իմ բերնեն ելած խոսքն է, որ սատանային արիտ կուտա ասելու մտիր հրամ է։ Հակարակ բարակային չի գրնար, որովհետև մահը և կյանքը լեզվին ցերկն են։ Այդօր համար դու պետք է գիտնաս այս լուրջ պատասխանատվությունը։ Ինչքան արդյունքներ գտապին շատ մը հարցերու համար։ Շատ արդյունքներ գտապին, շատ ցավեր կան մեր կյանքերու մեջ, չէ՞, շատ բաներ կան, որ կուզենք փոխվի։ Կյանք և մահը գսել լեզվին ցերկն է։ Այսօր գրնա շատ բաներ փոխվի, չեք կնար պատկերացնել։ Ես ձեզ մի ավելի կհավատամ, որ դուք հետս հավատացեք, այո՞։ Շատ բաներ։ Ամեն։ Բարք Հիսուսին։ Ուրեմն խոսքը նմանցուցինք սերմիմը, որ ինչ կցանես, այդ կհնցես։ Ղուկաս 6:45 Ղուկաս 6:45 Բարի մարդը իր սրդին բարի կանցեն փարություն կփխեցնե, և չար մարդը իր սրդին չար կանցեն չարություն կփխեցնե։ Վասնզի պերանը սրդին ավելցուկեն կխոսի։ Ասե այդ պերանը սրդին ավելցուկեն կխոսի։ Հիմա գիտեք ինչն է կարևորը, որ պիտի գետրոանանք, որ դու ինչ կլեցնես քո մեջդ, որ դարձեր քո պերանը չեմ գիտեր ինչ խոսող, ադոր վրա պետք է գետրոանանք։ Որովհետև կուզեմ հստակ լսես, եթե դուն արիտ չիդաս, չէ որ սերմ է խոսքը, եթե դուն արիտ չիդաս սխալ խոսքեր սերմվի քո մեջ, սրդիդ ավելցուկը այդ սխալ խոսքերը չլար այլևս։ Հիմա եկեք քիչ մը գետրոանանք, քիչ մը հոս չղայնացեր եմ աս բաժինը հիմա, գուկագոր, իրական նեղվեր եմ, հավատացեք նեղվեր եմ։ Ֆիլմեր ամենաշատ, որ մեր լեզվով դուք հասկնաք, մուսալսալներ, դուք գիտեք ինչքան կյանքեր կքանտվին այդ ֆիլմերու պատճառով, որ ձեր դուներու մեջ են, կամ մեզի դիտող, որ կա սիրելիս։ Դուք գիտեք այդ ֆիլմերու մեջ ինչ կա։ Ադելություն, սպանություն, շնություն, ատկան պանգա, որ չեմ գրնարգ, որ մտածել լուրջ եմ, ինչ կուզեք, նախանց, տավաճանություն, ամ, ինչ կուզեք ատ ֆիլմերում մեջ կա։ Դուն, երբ որ սիրելի եղբայրս և քույրս գնստիս, գնտունիս ատ ամենը, դուն առանց սկալու կու սրդիտ մեջ կլեցնես, և օրե օր կու սրդետ դուրս կու կան այն խոսքերը, այն պնավորությունները, որովհետև չէ որ լեզուն կղեգավարեք ու կյանքըդ, կու խոսքերըդ կղեգավարենք ու պնավորություններու վրա, կու մտածելագերբի վրա, կու կյանքի վրա, կու խոսակցության վրա։ Դուն արիտ կու դաս, որ այդ սերմերը սերմվին կու կյանքիտ մեջ։ Գարձելով, որ դուն ժամանակ կանցնես, կողը եկեր է կողնալու կեզի, սպանելու և գործընցնելու ուշատիրը է։ Երկեր, նաև երկեր, ինչու գետրոնաց ասեմ ասպաներում վրա, գիտեք, ամեն ինչ, որ գավվածի խոսքի վրա։ Խոսքը սերմ է, լավ գամքեշ սերմ է։
Հիմա դու կլսեք որ ցանկի խոսքեր։ Գելլե սերմը գցանվի քու մեջ, արի 10-ն բդու գբերե։ Նույնպես շար խոսքերը սերմեն։ Արի 10-ն քու ցանկի մեջ գուքան է բդու գբերեն։ Քեշ բդու։ Սատանան գործածե հավիտենական ճշմարտության իրականությունը, որը խոսքը ունի մահվան եւ ցանկի բանալիները։ Լեզուն ունի եւ խոսքը անշուշտ։ Ասկելուշ աստվերեմ, մեղվերեմ։ Որովհետեւ աստուծո հայտնվեցավ ինձի եւ բացի հայտնվեցավ ինչքան մանավանդ մեր ասկի վրա աստածի աս իրականությունը դուք չեք կարող պատկերացնել հարսի գեսրի մեջի խնդիրները դուք գիտեք այդ ֆիլմերեն եկած է շատ բաներ որովհետեւ դուք կնստիք ժամեր գուտակ այդ ամեն ինչին եւ դուք չեք սկար այդ ամենը գմտնեք ձեր մտքերում մեջ ձեր յանքի մեջ օր մնա ձեր սրտի ավելցուկեն այդ ամենը գելլե ինչ որ դուք հոն աղբերը հավաքերեք Գավադամ հստակ գասկնակ կոր չէ։ Եվ ամեն ինչ որ գավված է աս ամեն ինչ ին սիրելիներս։ Սխալ մի ասկնակ։ Այդ ինչ որ դուն արիդ կուտաս։ Հաբա թե ոչ ինքը իշխանություն չունի քո վրա։ Ես գրնամ երտալ ինչ որ դեղմը որ գրնալալ բղձուշունով լեցուն է հոն։ Երտալ էս հոն ավետարանը կարոզել եւ ինձի ոչ մեկ բան չաստե։ Որովհետեւ ես ազատ գամքով չեմ կացած այդ ամեն աղբերը չեմ ընդունիր գոր իմ ցանկից մեջ։ Հասկացաք, բայց երբ որ դու ազատ կամքովդ գսես բարի եկար, այդ ամենը գմտնեք ու ցանկիդ մեջ։ Ուզես կամ չուզես, իրենք աստեցություն ունենան ու ցանկիդ մեջ։ Դու ոչ մեկ իշխանություն չունես ասի փոխելու։ Աստծո խոսքը գսե, ուզես չուզես ասի իրականությունը։ Խոսքը ունի զորություն, ըլլա քեշ, ըլլա լավ։ Անցյալ շաբաթ խոսեցանք բաժին ունես, դու բաժին ունես անելու։ Ասիալ գվերապերատ վերնակիրին։ Միան աս բաժինն համար գսեմ որ մի մտցներ այդ աղբերը ցանկիդ մեջ ու շատ իրեր է որովհետև քողը գուկա քողնալու սպանելու եւ գործ ընցնելու ինչ կսես գուկա բարև եղբայր ինչպես ես գրնամ մի քանի փան քողնալ քեզ մե չէ ինքանանք չի կար ինքը գուկա անանք մեկ ծևերով որ քեզի հաջեցնե պետք է արտանան այսօր որպես աստծո զավակներ ամեն բադասխանատվություն էր աս վերջին խոսածս անցամ քեզի կվերաբերի բադասխանատվությունը որու վրա է եթե այդ խոսքերը սերմովի քու մեջ խոնար մարդկա որս է ես դուք չէ դունես արի դվողը դշնամին բարդության մատնե մատնելու համար պետք ունիս Գյանքի խոսքը գյանքիդ մեջ։ Տշնամին բարդության մատնելու համար պետք ունիս գյանքի խոսքը քու գյանքիդ մեջ։ Ես մի ան մեկ բան գուզեմ որ շատ ասել, որ այն տշնամին անցամ քու տշնամիդ է։ Որ անդարբեր չանցնիս աս խոսածես։ Սիրելիս քու թեմի ելեր է։ Դա հասկնակ չէ։ Եկեք միասին բանանք։ Եպեսացիս 6:17-ը։ Նայեցեք աստծո խոսքը քաղնիկ կբանա մեզի։ Ուրեմն Եպեսացիս 6:17-ը գսե։ Եվ բրկության սաղավարտը արեք ու հոգին սուրը, որ աստծո խոսքն է։ Աստծո խոսքն է գսե հոգին սուրը։ Սուրբ հոգին սուրը աստծո խոսքն է։ Հիմա։ Պետք է լեցնես քո ցանկդ աստծո խոսքով։ Հիմա դու պատկերացուր զինվորը, բادرազմի դաշտին վրա զենք ունի։ Սուրը աստծո խոսքն է։ Դուն գարիկ ունես սուրին։ Հիմա սուրի օրերը չեն զենքի։ Այսօր խոսենք քիչը։ Դուն գարիկ ունես դշնամին թիմատրելու համար ունենաս զենք։ Աստծո խոսքը գսե հոգին սուրը զենքը աստծո խոսքն է։ Դուն պետք է լեցնես քու ցանկդ աստծո խոսքով ավելի քան երբեք եթե մեկը գա այստեղ որ ինքը արդեն գարտա աստվաշունջ ես ավելին համար կխոսեմ որ այսօր եթե մեկը գա որ չի գարտար պետք է փոշիները մաքրես այլևս որովհետև քողը եկերը քողնալու քեզի ուշադիրը ես չեմ վախցներ ձեզի հիմա ավելի լավ բաժինը կանցնենք աստված մեր հետն ով է մեզի հակառակ բայց իրականությունը պետք է գիտնաս
Եկեք միասին բանանք Մատթեոս 4:3 երրորդ համարեն 4 համարը։ Հիմա նայեցեք, աս խոսքի մեջը մարդավարությունը գա, որ Հիսուսեն գսորվին կոստեղը։ Նայեցեք։ Անավադի մեջն էր Հիսուսոս, բոլորդ գիտեք ասված իրականությունը։ 40 օր ծովի մեջ էր, ծովը բավության։ Հիմա նայեցեք ինչ գրվեր է, 4:3-4։ Փորձողը անոր մոդենալով սավ։ Եթե տուն Աստծո որդին ես, ասե որ այս քարերը հացը լան։ Անիկա պատասխան տվավ ու ուսավ, գրված է թե ոչ միայն հացով գաբրի մարդ, հաբա այն ամեն խոսքով, որ Աստծո բերնեն գելլե։ Սիրելիներ, եկավ թշնամին փորձողը, եկավ Հիսուսին փորձելու։ Նայեցեք, Հիսուս ադվարգան ինչպես գտնվեցավ։ Հայր, եկավ ազատ է, հայր, հաջիս։ Ինքը խոսքը գիտեր, գիտեր, որ խոսքը հոգուն սուրն է, ասավ գրված է, որ մարդ միան հացով չաբրիր, այլ ամեն խոսքով, որ Աստծո բերնեն գելլ է։ Ինչ կսորվի տունոս։ Թշնամին թիմադրելու համար պետք է խոսիս խոսքը։ Բայց մենք շատ անգամ ինչ կնենք, թշնամին եկավ, կսկսինք իրար անցնել։ Հայր, ազատ է, այդ վարյան դու պետք է սուրը վերցնեիր։ Մարդավարություն է, չէ՞ որ ամեն պատերազմ մարդավարություն ունի, ամեն սահման իր մարդավարությունները ունի իր թշնամին դեմ, իրենք գիտեն ինչպես պատերազմին, ինչպես ընեն։ Հիսուս մեզի կսորվեցն է հոգևոր մարդավարություն, որ թշնամին ինչպես դիմադրել։ Բայց հարց կա հիմա, եթե խոսքը չգիտնար, ինչով դիմադրեր։ Հարցը ոս է, եթե խոսքը չգիտնար, ինչով ելեր թշնամին դեմ, ինչ ասեր, գրված է թե ինչ գրվեր է։ Սատանան գսե ինչ գրվեր է, ավելի կմոտենա, ինչ գրվեր է։ Գրված է, որ մարդ մի անասով չաբրիր, այլ ամեն խոսքով, որ Աստծո բերնեն գելլեր։ Սկացիք Հիսուս նաև իր գարձիկն էլ չհայտնեց Սատանային, ասավ գրված է, որովհետև հոգին սուրը Աստծո խոսքն է, որ շատ անգամ փոշիներու մեջ կմնա։ Բոլորիդ գոչ կնեմ, մարդիկ, որոնք փոշիներու մեջ Աստվածաշունչ ունիք, պետք է մաքրեք ձեր փոշիները Աստվածաշունչին վրայեն։ Եթե քիչ կգարտակ, պետք է սկսիք ավելի գարտալ։ Պետք է լեցնես քու անձդ Աստծո խոսքով։ Նայեցեք աս բարակային ինչ եղավ։ Զինվորը, որ իր ձեռքին զենք, բայց պատկերացեք թշնամին երբ կա չի գրագե։ Գմտածեք, հիմարություն է։ Զինվոր ես, թշնամին հարցագեցավ, զենք ունի սկու ձեռքդ, բայց ուն չես գրագեր զենքը, որ թշնամին մերցնես։ Աս բարակային ինչու ասիս, գիտեք, շատերս խոսքը գիտենք, բայց չենք խոսիր։ Պետք է խոսիս խոսքը։ Օրտնված եք։ Գիտեք ինչու ինձ շատ գվերապեր, շատ մտահոգոցուց ասնույթը, շատ մտածեցի այսօր մասին, որովհետև մտածեցի, որ իրական անձամբ թշնամին, որ եկեր է իմ թեմ, հասկացաք ինչն է հարցը, քու թեմ, իմ թեմ, եւ ասի գադակ չէ, ասի խաղալ չէ, որ խաղ խաղանք, ասի իրականություն է, եւ ասի շատ գետակր է։ Մատթեոս 17:19, բանալի խոսքեր են, բանալի խոսքեր են ոստեն, որ գսորվին կոր։ Ուրեմն Հիսուսը սավ, հոս աշակերտները թիվահարիմը համար աղոթեր էին, բայց չէին գրծած թևերը վրընդել։ Հոս եկեր էին աշակերտները Հիսուսի մոտ ասելով, մենք չի գրծանք։ Ինչու չի գրծանք։ Հիսուսը սավ, ձեր թերահավատությանը համար, քանզի ճշմարիտ կսեմ ձեզի, եթե մանանեխի հատի չափ հավատ կունենաք, այս լերան ասեք, ասկի անտին փոխադրվե, բիդի փոխադրվի ու փամը անհնարին բիդի չլացեզի համար։ Աս համարեն բանալի խոսքերը երկու խոսք են, հավատակ
եւ ըսեք պիտի փոխադրվին օրինակ ոս չէ գրված եթե հավատակ որ գրնակ շալգել գերտակ կշարգեք կփոխադրեք ոս գրված է եթե ըսեք խոսքը ելլե արցակվից է զմե որտեվ ցանկի եւ մահ լեզվին ցերկն է երկու բանալի է դուք ինչ կմտածեք ձեր ցանկի մեջ ինչի պետք ունիք որ Աստծո պարկը տեսնեք ընդամենը բարս խոսքի գրնա մեկ խոսքը լա որ տուն հենվիս ադոր վրա եւ կյանք դ փոխվի այսօր ադոր համար միշտ կշեշտեմ ու շատ իրմը դիգրե գրնա մեկ նախատասություն ասածես բռնես երկու բանալի գուտամ որ հավատաս եւ ասես լերան որ ելիր փոխադրվե երկու հատ իրար հետ կգործեն հակարակ բարակային թերի է որովհետեւ խոսքը պետք է հավատքով ասես իրար հետ են, իրար գոգնեն։ Համացայն եք, աստու խոսքը գսե։ Վերցուցեք բանալիներ։ Դուք կպատկերացնեք, մեկը կաց է զիսե, եղբայրս կեզի լավ լուրմ ունիմ։ Մեկ ատ դեղմը գա, մեծ կացամը գա, ադոր բանալիները կեզի վիտտամ, նո վեր ինձ մե։ Չեմ գիտեր կուկույնը դինչ կլլատ վարգան։ Գարմի իր տեղին, նարնչակույն, Երկնքի արքայության բանալիները Աստված գուտագործեցի։ Բարք Հիսուսին։ Գպատկերացնես, ցանկի բանալիները գուտագոր Աստված մեզի։ Որտուն միտքդ գնորոգվի, լուսավորվիս, հավատք եւ խոսք, միտսես, հավատքով միտսես։ Ուրեմն աս ամեն ինչ եմ որ գարտացինք, երեք բանալի Տշտամին բարդության մատնեսսելով։ Սա է դս երեք բանալի։ Խոսքը գիտնաս եւ բահես, որովհետեւ ինչ օգուտ գիտնաս եւ չի բահես։ Գիտсар, դերևս գործընծուցիր ինչ եղավ։ Առաջինը՝ գիտնաս եւ բահես։ Երկրորդը՝ խոսքին հավատաս։ Երրորդը՝ խոսքը խոսիս։ Երեք բանալի։ Լերները գսկսին բարելուց էր արժև։ Գտակ չեմ ուներ։ Լերները, որ գեցեր են ձեր կյանքին արժև, գսկսին բարելու, փոխադրվելու։ Աստծո խոսքը ճշմարիտ է սիրելներ։ Ուրեմն, Տշտամին բարդության մատնեսսելով, խոսքը գիտնաս և բահես։ Խոսքին հավատաս և խոսքը խոսիս։ Բարդության մատնե Տշտամին բեռնիտ շիդակ խոսքերովը։ Բարդության մատնե Տշտամին ճշմարտության խոսքովը։ Որովհետև Աստծո խոսքը գսե, ճշմարտությունը գլսեք եւ ճշմարտությունը գուկած ձեզ ազատ կարծագե։ Ինչ են ազատ կարծագե։ Այն շխտաներն, որ սատանան ձեր յանքերում մեջ դրած է։ Չեմ գիտեր ինչեր են։ Հիմա տուն գլսես ճշմարտության խոսքը եւ ճշմարտության խոսքը կգրնա ազատ արձակել քեզի։ Բայց տուն բաժին ունի սնելու, անցալ շաբաթվա կարոզը խառնվեցավ այսօրվա հետ, ճիշտ է։ Եթե պերանդ կոցես չի պանաս, լավ չէ լար, բիտ պանաս պերանդ։ Հիմա նայեք, ադոր համար այս պատճարով է, որ աղոտքը եւ պարապանությունը շատ զորություն ունին։ Գախնիկ ինչն է, գիտեք, երկու հատ այնպիսի բան է, որ տուն գահանես կուպերնետ։ Տուն գարցակես խոսքը։ Չէ որ ասինք, լա շիդակ խոսքը, լա սխալ խոսքը ինքը սերմ է, ինքը զորություն ունի։ Եթե հավատքով ասես սխալնալ, արդույն կուտա։ Որովհետև մենք ինչ ասինք, կուպերնի խոսքերով տուն Տշտամին թուրեր կպանաս կյանքիդ մեջ։ Դժողքը կյանքիդ մեջ կշարժի, Տժողքը քո կյանքիդ մեջ իշխանություն ունենա, ասե դես, քո բեռնիտ խոսքերով, ասե իմ բեռնիս խոսքերով։ Հիմա եթե հարց տամ, ով տժողքին գուզե արի տալ, ամեն մարդ հագարակ է, մեկը չի գա։ Քորձնական այսօր պետք է իրականանա աս ամենը մեր մեջ։ Տժողքին արի, չեմ դար, ինչ Երևանը եդամ, խենտացամը։ Ուրեմն, պերանդ պետք է գազադենը կոցե, պետք է գազադենն ալ խոսիր, բայց կյանքի խոսքերը։
ասի ճշմարտություն է։ Ուրեմն յանքիդ մեջ աղոթքը եւ պարապանությունը ավելի զորացուր։ Աս երկու հատը շատ լուրջ բան է։ Երկուքն հավատքով տուն գարցակես։ Կպարապանես դերոջ։ Գերգրվակես եւ դերոջ ներգայությունը գուկակու յանքիդ մեջ գսա, չէ՞։ Աղոթք որ տուն պերանդ կպանաս եւ գսկսես խոսելու հորը հետ։ At ամեն մեկ խոսքը որ կուպերնետ գելել է, ես ցեզի կվստահեցնեմ, մարդիկ կան որ աղոթներու մեջ են, երկարադեն է, հուսահատված վիճակի մեջ են։ Ես ցեզի կսեմ, ոչ մեկ խոսք, ոչ մեկ դար քեզին չի նար, որովհետև Աստված հավատարիմ է։ Վստահեր Աստծո։ Ամեն։ Ամեն։ Ոչ մեկ խոսք քեզին չի նար։ Բայց գիտեք, հետաքրքիր բաժին ուր է։ Ոչ մեկ վատ խոսք կա քեզին չի նար։ Աստծո խոսքը գսե, ամեն մեկ խոսքիդ համար հաշիվ պիտի դաս։ Խոսած խոսքիդ, ինչքան կարևոր է որ Աստված գետրոնացել է, ամեն մեկ խոսած խոսքիդ համար հաշիվ պիտի դաս։ Լա արդարանալու համար, լա թադաբարդվելու համար։ Գսկակ չէ, ինչ լուրջ է։ Այսօր վնա քիչ ավելի զանրացուցեք։ Գամալ շատ բացեք, բայց ճշմարտության խոսքերը խոսեցեք։ Շատ խոսեցեք, խոսեցեք, լավ է։ Բացեք ձեր վերանները, բայց Աստծո խոսքը խոսեցեք, ճշմարտությունը խոսեցեք, լավը խոսեցեք։ Գիտեք ինչու շատ մարդիկ օրտնված չեն։ Բարձ պատճառով դասանորդը գուտա շատ ադեն է, բայց ինքը օրտնված չէ։ Գիտեք շատ բարձ պատասխան ունեմ, որովհետև ինքը գսե, այս երկրի մեջ ասկելավ չլար։ Խոսքդ զորություն ունի, ուշադիր է։ Գիտեք ինչու շատ մարդիկ չեն ամուսնանալ, քանի գահավատան եւ գհրճագեն, հա, սկեվեր ինչ պիտի ամուսնանանք, գրնանք ամուսնանալ։ Հավատացեք, գրնալալ գադագի միջավայրի մեջ կլաս ամենը, բայց խոսքը որ ելավ, ուզես չուզես ինքը սերմ է, ուզես չուզես, հա, գրնամ որ փասադրել, ասկեվեր ինչ ամուսնանալ, ինչու ասերքի մեջ գրնաս ամուսնանալ, տուն ասի արդեն գիտես ինչ իր, տուն արդեն չես սկեր գոր որ տուն ամուսնանաս, սաս կզար, չես սկեր գոր հատմարդը ել է արջվետ, սե գարևոր չէ, ինձ համար ասված բադրաստեր է մեկը, ես պիտի ամուսնանամ, ես օրտնված պիտի լամ, ամեն, ամեն, մեր հարցը գիտեք ինչ է, եւ ասիկա սատանային սերմած սերմի արդյունքն է, գիտեք հարցը ինչ է, որ մենք կսպասենք արդյունքը տեսնենք ու սկսենք լավ խոսքեր ասել, ամուսնանալ եմ վերջ, օ ամուսնացար, է փառք Աստծո, օրտնված լակ, հասկացաք չէ, արդյունքը տեսնել եմ վերջ, խանտավարվիս, կսկսիս լավ խոսքեր ասել, օ Եթե չես ամուսնացած, հավատա, օրտնված ես տուն։ Ամեն, ինչու շատ գետրոնացա, արդյոք շատ մարդ կար ուս ադդակնավի մեջներ միտամուսնանը միջամուսնանը։ Հանքիստ եղիր, Աստված կեզի գորնե, ճիշտ ժամանակին ամուսնանաս։ Տուն իր կամքին է դևիր, ինքը կեզի կպատասխանե։ Ամեն։ Բայց հասկացաք, չէ, խոսքին լուրջությունը։ Գադագով սինք, խոսքը սերմ է, վերջ, գադագովը սիր, լուրջը սիր, ուշադիր էր է բերնի խոսքերուդ։ Չէ որ քու լավիդ համար է Աստված, որ այսօր աս խոսքը տվեր է ինձի։ Չէ որ քու լավիդ համար է սիրելիս, քու ընտանիքիդ լավին համար է, քու օրտնված լալուդ համար է, քու փոխվելուդ համար է։ Լսեք, Փրկիչը գործընծնողեն զորավոր է։ Փրկիչի եգերը որ փրկի քեզի։ Այսօր փրկիչին այցելությունն է, որ այսօր տուն հոսես եւ ցանկի խոսքերը գլսես քոր։ Չէ որ քեզի համար է աս ամեն ինչը, մին եղվիր աս ներուս։ Աման մի քանի փարս ինչ պիտի լա։ Տետեր սուրգամած կամած։ Բայց իշեցեք։ Հաջի իշեցեք։ Սիրդի ավելցուկեն գխոսի պերանա։ Ինչ գլեցնես, ինչին արիտ կուտաս որ լեցվի քո մեջ, օրը ուզես չուզես ավելցուկ եմ դիելը, Աստծո խոսքով լեցուր ավելցուկեն չէ, թողելը Աստծո խոսքը, թողելը ցանկի խոսքեր, թողելը ամեն։ Բայց ասել լեցնողը ես եմ։
ինձ երկերուս մեջն է։ Պատմեմ այդ պատմությունը ձեզի մի քանի անգամ պատմել եմ, բայց նորեն պատմեմ։ Շատ կսիրեմ, աստեցիկ է, ով որ գիտե թող չսե։ Քյուղի մեջ մարդ մգա։ Քյուրիկները խնդալու սկսան, շատ ավոր պատմություն է։ Շատ խելացի մարդ։ Ինչ կհարցնես, այս մարդուն ինքը կպատասխանե։ Փամը չի գիտեր, փամը չի գա որ ինքը չի գիտեր։ Ամեն ինչ կպատասխանի իմաստուն մարդ է։ Օր մի երդասարտ տղամը գվորոշի աս մարդուն զուգագի ինացնել։ Աս ցևով տուն, օքե։ Գնայինք ինչ կլա։ Գիտակ որ մեկ աս հոգիով տուն ամեն բան գիտես, օքե։ Գիտեք ինչ գվորոշե։ Գսե բիդ երտամ գսե ցերկիս մեջը, ապիս մեջը գենտանիմը միտնեմ։ Եվ ադ գենտանին միջի մերցնեմ։ Ասանք միտսկեմ։ Բիդ երտամատ իմաստուն մարդունքով, բիդ ասեմ, գրնաստեք իծիր, Գաբրիգոր կամ մերած է ցերկիս մեջինը։ Հիմա ինքը ինչ կմտած է դղան, գսե եթե որ մարդը ինձիս է Գաբրիգոր, կմերցնեմ։ Գսե ուր է Գաբրիգոր, մերած է։ Եթե ես է որ մերած է, գծկեմ, որ չի մերնի։ Հասկսակ չէ։ Իր ցերկերում մեջն է, գուզե կմերցնե, գուզե կծկե։ Գերտա մարդունքով, կենտանին ապի մեջ կտնե, գերտա։ Գսեք իծիր, Գաբրիգոր կամ մերած է։ Մարդը կգենա կսկսի մտածելու, իմաստուն մարդ է, խոհեմ մարդ է, անակ մեկ են չի խոսիր, կմտածե։ Սկսավ մտածել, սկսավ մտածել, հետո քիչ անցավ քուլուխն ա կերելու սկսավ, ասի պատմության, ինչ պատասխանեց, իմաստուն մարդ է, խոսքով չէ։ Երկու գարձիկ կուզեմ լսել, ձերքով, ով որ գիտե ոչ, դղուն ձերկերում մեջ է կենտանին, գուզե կմերցնե, գուզե չի մերցներ, եվ մարդուն գսեգոր, որ մերած է կամ Գաբրիգոր, եթե ես է Գաբրիգոր կմերցնե, եթե ես է մերած է կծկի, միան իրեն զուգագի ինացնե, մարդը կմտածե, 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 կսկսի քուլուխը կերել, խոհեմ մարդ է, արագ պատասխան չի դար, գիտեք ինչ կսե։ Գսե դղաս։ Հա, օքե։ Նա իզապտար վիմատ ուլի։ Ով որ գիտե, դող չսե։ Թունգը որոշես։ Շատ շատ մոտ պատասխան դվիր։ Այո։ Գսե դղաս։ Ցերկինիդ կյանքը եւ մահը քո ցերկերուդ մեջն է։ Թունգը որոշես։ Թունգը որոշես։ Հիմա ազ պատմություն ես ինչու պատմեցի, ոչ թե որ խնդանք, լավ էր ինքը խնդարեք էր, որ ես ալ ցեզիսեմ, թունգը որոշես։ Թունես արի դվողը, որ մտնե քո մեջ, ատ աղբերը, որ օրմը բաջար վիտարնա, որ կողնան քեզի, սպաննեն, գործընցնես սատանան։ Եվ թունգը որոշես, որ գյանքի խոսքերը մտնան քո գյանքիդ մեջ, եւ Հիսուս, որ եկավ գյանք տա եւ ավելի, ատ գյանքը քո հետ լա։ Ամեն։ Ես կորոշեմ։ Ամեն։ Բարք Հիսուսին։ Բարք Հիսուսին, ամեն։ Շատ աստեցիկ դեղմը պիտի կարդանք հիմա միասին։ Եզեկիել 37-ը մեգեն 10-րդ համարը։ Հալելույա։ Շատ բաներ պիտի փոխվի։ Եզեկիել 37-ը առաջին համարեն 10-րդ համարը։ Շատ զգուշ մտի գրեք ինչ եղավ ոս։ Դերոջը ցերկը ին վրաս եղավ, եւ դերը զիս հոգիով հանեց ու թաշտին մեջ դրավ։ Անիկա ոսկորներով լեցուն էր թաշտը։ Զիս անոն շուրջը բդծուց, անոնք թաշտին երեսին վրա խիստ շատ էին եւ խիստ չորցած։ Եզեկիել 37-ը առաջին համարեն 10-րդ համարը։ Եզեկիելին թաշմը դարավ Աստված հոգիով գսե, քացի այդ թաշտը։ Թաշտը գսե ոսկորներով լեցուն, շատ էին չորցած ոսկորներ եւ խիստ չորցած։ Նայեցեք ինչ եղավ։ Դերը ինձի հիսավ, որդի մարդու, այս ոսկորները գրնան կենտանանալ։ Ցեզիկը վերապերի աս ամեն ինչը ես, որ կգարտամ որ։ Արջոք բաներ կա սիրելիս գավադաս, որ գրնան փոխվիլ, գրնան կենտանանալ։
մահացած բնակավարներ կյանքիդ մեջ գրնան կենթանանալ, աստված հարց կուտա գոր Եզեկիելին գահավադաս, գրնան ասոնք կենթանանալ, երևակը դեղ մնես չորսած ոսխորներ, լեցուն և լեցուն, և աստված գսե գրնան կենթանանալ, հիմա նայեցեք, ըսի, ով դեր աստված թունքի դես, ինձի հիսավ, այս ոսխորներում վրա մարգարեություն ըրե, ու անոնց ըսե, ինչ ըրե, ըսե, խոսկը ըսե, ինչ պիտ ըսե, ով չորցած ոսխորներ, դերոչը խոսկը լսեցեք, բատկերացուր, ես եկել եք եցեր չորցած ոսխորներնուտ, տաշտի մեջ մինագտ, չորցած ոսխորներ, ըսկսար խոսելու, և հինգերորդ խոսկեն կշարնակեմ, այսպես կսե դեր աստված այս ոսխորներուն, ահա ես սեր մեջ հոգի պիտի տնեմ ու պիտի կենթանանաք, և ձեր վրա չիղեր պիտի տնեմ ու ձեզ միսով պիտի բադեմ ու ձեզ մորթով պիտի ծածկեմ, և ձեր մեջ շունչ պիտի տնեմ ու պիտի կենթանանաք և պիտի գիտնաք, թե ես եմ դերը։ Հիմա նայեցեք ինչ եղավ, 7-րդ խոսքին կշարնակեմ, գրված է, ես մարգարեություն ըրի, ինչպես ինձի հրամայվեցավ, ու հազիվ թե մարգարեացա, ցայն մը լսվեցավ։ Քիչ քեզիակը վերապերի այսօրվա հետ կապված, Աստծո ձառան եկերը քեզի կխոսի գոր այսօր, Աստծո խոսքով լեցուր քո անձդ, բաց քո պերանդ, խոսիր խոսքը, ես եկելը խոնարհ գսե գոր, ինչ որ ասա վրի, հանկարծ ցայն մը լսելու սկսա, ինչ ցայն, շարժում մի եղավ ու ոսկորները իրարու մոտեցան, ոսկորը իր ոսկորին, հեկյատ չէ, աստծո խոսքն է, դեսա թե անոնք չիղերով ու միսով բատվեցան ու մորթով ծածկվեցան, բայց անոնց մեջ շունչ չգար, այն ատեն ինձի հիսավ, շունչին մարգարեություն ըրե, մարգարեություն ըրե որդի մարդու ու շունչին ըսե, դեր աստված այսպես կսե, ով շունչ չորս հովերեն եգուր ու այս սպանվածներուն վրա պչե, որպեսի կենթանանան։ Մարդավարությունը կտեսնեք գոր, աստծո, խոսքը կուտագոր իրեն, գսեգոր հիմա աստծե խոսքը, ասի մարդավարություն է, մարդավարություն, չորցած ոսկորներ, նայեցեք, 10-րդ խոսքը, գսե, ես մարգարեություն ուրի, ինչպես դեր ինձի հրամայեց, ու շունչը անոնց մեջ մտավ, ու գենթանացան, և իրենց ոտքերում վրա գայնեցան, ու խիստ մեծ պանակ եղավ, վաու, չորցած ոսկորներով լեցուն, թաշտմը, վերջահորջան, խիստ մեծ պանակ եղավ, բատկերացուսեք, ինչու գիտեք, որովհետև աստված դվավ խոսքի իր օձյալին և ասավ հիմա խոսիր խոսքը, ասե աստված ոսկորներուն, իրար միացեք, ասե չիղեր հակեք, ասե միսեր եկեք, բադեցեք, ինչ ըրե, ասե, հավադա ասե, կսե խիստ բանակ եղավ, բայց ասկիսպի ինչ ասավ աստված, արջոք գրնալ լալասի, աստծո համար անգարելի չէ, բայց աստված ուզեց սել Եզեկիելին գահավադաս, գրնալ լալ, նիննա կեզիգը վերապերի, նստեր մտիկ գնեսքոր, գահավադաս, գրնալ լալաս ամենը, լուրջ հարց է, և գտեսնեք, Եզեկիելը գսե, ես ինչ որ ասավ, համացայնվեցա և ըրի, Եզեկիելը թեր ուներ կամ ոչ, հոս թեր ուներ ինքը չէ, ինչ ըրի համացայնվեց ասածին և ըրի ասածը, հելը որ լուր մնար ինչ կլլար, աստված ինքնա գրնա ոսկորներուն ասել ելեք, աստված Եզեկիելին ասավ, ասե, գուզե աստված այսօր թուն գիտնաս, որ թուն ով մարդ արժեքավոր ես, արժեքավոր էյակ ես, այո կուտեմ թշնամի գա, բայց ամենագարող աստված կու հետը դե, հասկացակ չէ, ուզեք չուզեք ճշմարտություն է, օդի իշխանները այս աշխարի մեջ են, չար ոգիները, և աստված գսե մեր պատերազմը իրենց թեմ է,
հաջի սպարապանության խումբը կրնակալ։ Ով ստացավ պամմը։ Լուրջ է։ Աս ամենը լուրջ է։ Չեք կնար պատկերացնել։ Հիմա ամենա լուրջ բաժինին եկանք։ Հիմա աս ամենի ես խոսեցա։ Վստահ եթե խոսքը լսելով ընդունեցիր, հավատացիր և կացիր կորձի տրիր։ Լավ, սկուշ, կետրոնացիր ինչ պիտը լա։ Ես հիմա բիծեմ հետը ինչ պիտը լա։ Կացիրը սկսար աս խոսքը լսել հետ վերջ կորձի տրիր աս ամենը սածս։ Սկսար լեցվելու աստծո խոսքով ավելի և սկսար խոսելու խոսքը։ Իրավիճակը գա, հիվանդություն մը, ֆինանսական խնդիր մը, ընտանեկան պրոբլեմ մը գա, ոևէ մեկ բան, ոևէ մեկ բան, ասի ասեմ, ամեն իրավիճակի համար աստված խոսք ունի քեզի։ Նայեցեք սիրելիներ, ասեց ամեն ինչի համար, ամեն իրավիճակի համար աստված խոսք ունի։ Որ չսես, բայց աս իրավիճակին ինչ խոսք ասեմ, աստված խոսք ունի։ Հիմա նայեցեք, եթե դու սկսես խոսքը խոսիլ և դեսնես, որ փոփոխություն չի գա, գարևոր բաժին է, սկսար խոսքը ասելու, բայց փոփոխություն չես տեսնել գոր, լավ լսեցեք ինչ կատարվեցավ։ Դարիներ աստված մարգարեներուն խոսեցավ, ասեք, օրը Մեսիան մի դիկա։ Մարգարեները չէին տեսած Հիսուսին, իրենք խոսքը գարնեին և գհրճագեին։ Լսեցեք, աշխարի փրկիչը մի դիկա օրը։ Մարգարեները ժամանակին, քանի 100 տարի առաջ, պատկերացուր, աստված Եսայան ասավ Բեթլեհեմի մեջ մանուկ մի ձնի, և այլն, և այլն, ասե, Եսայան չէ տեսած Հիսուսին, ասավ, ինչ որ դեր իրեն ասավ, ասավ, լավ զգուշացեք, դարիներ, դարիներ, դարիներ մարգարեները խոսեցան, օրը եկավ, ճիշտ ժամանակին այդ խոսքը մարնացավ, և եկավ Մեսիան աշխարի փրկիչը։ Եկեք բարձր ձապարենք Հիսուսին։ Ասի ինչու ասի գիտեք, որովհետև բիդլլա, ինչ որ ես ասեցի բիդլլա, բիդի վերցնես խոսքը, սկսիս ասելու, իրեն նայելով միջի շարժիստուն, պետք է հավատաս և խոսքը ասես, ինչպես դարիներ Հիսուսին մասին խոսեցան, գրնա ալլալ քույդը դարիներ չի տևե, մի հուս ադիր, բայց ասել գուզեմ, որ թուն մի հոգտնիր, թուն մի հուս ադիր, թուն կու պաժինը դրե, գիտես ինչր է, վս տահիր աստծո։ Եվ խոսիր, եվ խոսիր, հիվանդես, ասե Հիսուսի վերքերով խոսքը գսե, ես բժշկված եմ, եթե նայի շի բժշկվեցար, մի ուսա ադիր, շարնագե, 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 օրը գուկա, կբժշկվիս, հեկյար չեմ պատմեր, օրը գուկա, խոսքը գմարնանա, ինչպես որ դարիներ, խոսեցան, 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 Մեսիան, բրգիչը, օրմը Բեթլեհեմի մեջ մանուկ մը ձնավ, բրգիչը ձնավ, խոսքը մարունացավ, օրմը իր ժամանակին։ Հելևոր մարգարեները ասեին, էլավ Մույսին ալսիր դեր, դեր ուր է, դուն խոնարիր, վստահիր, հավադա և խոսիր խոսքը։ Ամեն, եկեք միասին ոտքի գենանք։ Հիմա աս ամեն ինչ խոսերնես վերջ, բիդիչը ծիկ եմ, որ երտականանք։ Պետք է խոսք հրճագենք ձերգի անգերում մեջ։ Ասե այն խոսքը, ասե, որ երգինքի և երգիրը գանցնի, բայց խոսքը չանցնիր աստծո։ Պետք է հրճագենք ձեր կյանքերում մեջ։ Պարք ես Հայր, պետք է աղոտ կնենք ձեր վրա, սիրելիներ, պատրաստ ես,
Պետք է մոտենանք եւ աղոտ պիտնենք։ Պատրաստ ես։ Խոսք ու գուկա։ Այսօր այն օրն է սեդս։ Որ Աստված պատրաստած է ինձ համար։ Նոր բան։ Նայեցեք, ասսածս ես չեմ գիտեր դուք ինչպես լսեցիք եւ վերաբերվեցաք, անցամ իմ անձը ասոր շատ գավադա։ Եվ ես կտեսնեմ ադոր գդուգը։ Ես չեմ ավադար օրմի օրմը։ Ես գսեմ այսօր այն օրն է, որ Տերը ստեղծեց ինձ համար, եւ այսօր այն օրն է, որ Տերը ինձ համար ունի նորը։ Անցամ ես կտեսնեմ աս ամեն ինչի մդուղը։ Ուրիշ մորորագենալ չեմ, չեմ գիտեր, մարդ եմ ցեզի վես։ Ցերեդա կգործե, իմ էդալ կգործե։ Եվ եկեք սկսենք շնորհակալություն հայտնելու Տերոջ։ Հայր, մենք շնորհակալ ենք, որ դու ինքդ ժողովրդի դանդեպ անդարբեր ես։ Շնորհակալ ենք, որ դու գայցել ես քո ժողովրդիդ իմ Աստված, որ ինգածին բարձրացնես, դգարածածին զորացնես, որ հիվանդին բժշկես։ Դու մեր բարի հովիվն ես, որ քո կյանքը տրիր ոչխարներուդ համար։ Եվ Հիսուս, մենք եկեղեցիով կպատվենք քեզ, իսելով Փառք լինի քեզ ամենակարող Աստված։ Փառք լինի քեզ Հայր Աստված։ Մեր ազատարար, մեր աբավեն, մեր Աստված, որ երբ քեզի կանչենք, դու պատրաստ ես լսելու մեզի։ Ինչքան բարի է մեր Աստվածը։ Դավիթը գսե, ով է մարդը, որ դուն ականջդ կխոնարեցնես։ Սիրեց մարդուն Աստված։ Եվ մենք հիմա գսենք բարք քեզ։ Թող քո շնորհակալությունը Աստծո շատ զորավոր ձևով լա սիրելիս, որովհետև Հիսուսը արժանի է։ Քառնուկը, Աստծո քառնուկը, որ իր կյանքը տրավ խաչի վրա մեզի համար, ինքը արժանի է։ Ինչ է ժամերը մեր սիրելի Հիսուսին համար, ինչ է այն խաչի զոհը, այդ արյունը, ինչս է կարժե։ Փառք ես, դիրակալ։ Եվ Հայր, ես գիտեմ եւ գահավադամ եւ գվստահեմ քեզի, որ դու քո Սուրբ Հոգովդ ամեն մեկուն կյանքի մեջ իմ Աստված, ինչ որ բան մը ասիր, եւ դու կշարունակես քո գործը իմ Աստված մինչեւ վերջ։ Փառք լինի Հիսուսին։ Ես գերչագեմ Տերոջ ուրախությունը քացեր կյանքերում մեջ։ Տերոջ խաղաղությունը քացեր կյանքերում մեջ։ Որ ամեն մտքը վեր է, այն խաղաղությունը քացեր կյանքերում մեջ։ Աստված գսե, բանեմ համար հոգմին եք։ Հավա ամեն ինչ աղոտքով եւ աղաչանքով եւ քողությունով մեկ տեղ եկեք Աստծո առջև։ Եվ ամեն խաղաղություն, այդ մտքի վեր խաղաղությունը ձեր կյանքերում մեջ պիտի գա։ Մերսի Հիսուս։ Գամեգը որ գսե, մերսի Հիսուս։ Եկեք ծափարենք մեր Տերոջ։ Հալելույա։ Մարկես դեմ։